թեթևացնել կնոջ հոգսը, նվազագույնի հասցնել ջրի և էլեկտրոէներգիայի ծախսը և խնայել թանկարժեք ժամանակը։ Այս ամենը կարելի է ապահովել սպասք լվացող մեքենայի օգնությամբ։ Սպասք լվացող մեքենաները լինում են երկու չափսի՝ 60 և 45 սանտիմետր լայնքով։ Խորությունը բոլորի մոտ նույնն է՝ 60 սանտիմետր, իսկ բարձրությունը 80-ից 85։ Այսօր շուկայում առկա բոլոր մոդելներն հիմնականում 3 դարականի են։ Շուկայում մեծ պահանջարկ են ձեռք բերում լրացուցիչ և այդքան անհրաժեշտ 3 դարակ ունեցող մոդելները։ Հանս անկերության նոր մոդելները պատկանում են հենց այդ դասին։ Նշված մոդելները գտնվում են ավելի բարձր գնային սեգմենտում, սակայն մեկ անգամ ավել վճարելով դուք ձեռք եք բերում գերխնայողություն, խնայելով մաքրող նյութերը, էլեկտրոէներգիան և ջուրը։ Առանձնապես աչքի է ընկնում մեքենայի արտաքին և ներքին դիզայնը, որն իրականացված է անհավատալի ֆունկցիոնալ հագեցվածությամբ։ Հրաշք հանսայի դրակտերը մոդիֆիկացվող են, դա ձեզ հնարավորություն է տալիս հեշտությամբ հարմարացնել խցիկի սահմանափակ տարածքը ներբեռնող սպասքի չափսերին և քանակին։ Շարունակելով ֆունկցիոնալության և հարմարավետության գաղափարը, հանսայի ինժեներները գտել են մեքենայի առավել արդյունավետ ինքնամաքրման և սպասքամաքրման եղանակը։ Գլորելով դուրս ներքևի դարակը տեստում ենք գեղեցիկ և գերժամանակակից ձևավորում ստացած լեկտամաս։ Միաժամանակ աչքի է ընկնում մեծ թիակը, որը ջրի ճնշման շնորհիվ տաք ջուրը մաքրող նյութի հետ մղում է սպասքի վրա, դրանով իսկ ապահովելով բացառիկ և փայլուն արդյունք ցանկացած սպասքի համար։ Դե իսկ ներքևի մասում տեղաբաշխված երաշերտ ֆիլտրը հնարավորություն չի տա ավելորդ մասնիկների ներթափանցմանը։ Ֆիլտրերը ժամանակ առ ժամանակ պետք է մաքրել, լվացման էֆեկտիվությունը չկորցնելու համար։ Մենք տեստում ենք աղի ներբեռնման խցիկի փականը, որը բացելով կարող ենք ներբեռնել հատուկ աղը։ Նշեմ, որ աղի առկայությունը շատ կարևոր է, քանի որ այն փափկեստում է ջուրը և բարձրացնում է ջրի լվացողատկությունները։ Դրա շնորհիվ դուք խնայում եք մաքրող նյութը։ Սպասք լվացող մեքենայի դռնակի վրա մենք ունենք հատուկ խցիկներ մաքրող նյութերը ներբեռնելու համար և փայլեստող նյութերի համար, որոնք լվացքից հետո ձեր ափսեներին կաղորդեն աչք շոյող փայլ։ Պետք է նշել, որ Հանս անկերությունը շուկայի առաջադեմներից է և ներկայացնում է սպասք լվացող մեքենաների բավականին լայն մոդելային շարք։ Հանսան դա գերմանական ծագում ունեցող ընկերություն է, որն արտադրվում է եվրոպական երկրներում և երաշխավորված է գերմանական ստանդարտներին համապատասխանող որակի սերտիֆիկատով։ Հանսայի մոդելային շարքը գրեթե ամեն տարի նորացվում է։ Վերջին արդիական մոդելները Maxi Space 3 կոչվող դասին պատկանողներն են։ Ունեն 3 դարակ, 3 ցնցուղ, որի շնորհիվ նույն ժամանակահատվածում հնարավոր է լվանալ մեծ քանակությամբ սպասք, խնայելով էլեկտրոէներգիան և լվացող նյութերը։ Հանսայի նոր մոդելներն օժտված են լիֆթ համակարգով, որի շնորհիվ շատ հեշտությամբ կարելի է երկրորդ դարակը բարձրացնել և իջեցնել համապատասխան ձեր ներբեռնած սպասքի, առանց այն դատարկելու։ Նաև նշենք, որ արտակտապես բացի չափսերից մոդելները տարբերվում են նաև էրգոնոմիկ դիզայնով և գունային գամայով։ Արկայն սպիտակն ու մոխրագույնը պատրաստվում են չժանգոտվող մետաղից։ Որոշ մոդելները օժտված են ներսի լուսավորությամբ, որի շնորհիվ դուք կարողանում եք տեսնել ներսում սպասքի դասավորվածությունը, չվարելով խոհանոցի լույսը։ Սպասք լվացող մեքենաների հիմնական պարամետրերից է սպասքի ներբեռնման մասնաբաժինների քանակը։ Այսինքն, ասելով մեծ սպասք լվացող մեքենա, մենք հասկանում ենք, որ այնտեղ պետք է ներբեռնվի մասնաբաժնի սպասք իր ամբողջ պարագաներով։ Սակայն Maxi Space 3 հանսային նոր դասում մենք կարողանում ենք տեղավորել ընդհանուր 14 մասնաբաժին։ Իսկ փոքր մոդելներում, որոնք 45 սանտիմետր են, կարելի է տեղավորել մինչև 10 մասնաբաժին։ Պետք է նաև նշել, որ շնորհիվ նոր նյութերի և նոր ինվերտորային շարժիչների, այս սպասք լվացող մեքենաները ոչ միայն խնայում են էլեկտրոէներգիան, այլ նաև աշխատում են շատ անաղմուկ։ Դուք ուղղակի միացնում եք մեքենան և նա ձեզ մեղմ շշուկով մաղթում է բարի գիշեր։Վեգա ընկերությունը հանդիսանում է Հանսա ապրանքանիշի հայաստանյան պաշտոնական գործընկերը։ Հանսա սպասք լվացող մեքենաների տեսականին ավելի մանրամասն ծանոթանալու համար կարող եք այցելել Վեգա խանութների ցանցը։